Պեսվե յուրականչուրի նկատմամբ։ Կարևոր թուն հրավերը ընդունիս դերը ամեն ինչ ինքը մաքրես սրդիտ մեջը, ամեն ինչ ինքը պատրաստեմ։ Բարի եկացեք, սիրելի քույրեր եւ մայրներ։ Թող Աստուծո Սուրբ Շունչը ձեզ մեր յուրականչուրի սրդի մեջը գնքվի եւ օրեոր ամենքս, բոլոր անուն որոնք այսօր առաջին անգամն է մեր հետ են կամ սկսվում մեզ հետ են, բոլորս էլ միասին սիրելի Տիրոջ Շունչով ավելի զորանանք եւ ոչ միայն լսողները լանք, գարտացողները լանք Աստուծո խոսքը, ինչ որ այսօր պիտի տեսնենք, այլ մանավանդ կատարողները լանք։ Որտեղ Տիրոջ խոսքը կատարել կնշանակի Տիրոջ հնազանդ լինել։ Շատ լավ։ Մստիկ վերակառուցումը անցնող շաբաթվան է։ Դեսանք մենք, որ Սուրբ Ստեփանոսը, Սուրբ Օքիով լեցված այս սարգավակը, սկսավ Բայկալին հրյա ժողովրդի ղեկավարներուն հետ, եւ անոնք չգրցան հաղթել իրեն, ինչու՞, որովհետև ինքը Սուրբ Օքիով լեցու մարդեր եւ ոչ թե ինքն է որ գխոսեր, այլ Սուրբ Օքին է որ գխոսեր իր մեջը։ Եվ բռնեցին զինք Դարին Ադիան, այսինքն հրեական ամենեն հարցրակույն Ադիանը, թադելու համար Ստեփանոսը։ Բայց որովհետև գիտեին, որ ամեղ է, հետեւաբար սուտ վկաներ բերին մեջտեղ։ Եվ այդ սուտ վկաները սկսան զրբարդերը ասելով, որ մենք լսեցինք, որ ամեն օր այս մարդը Աստուծո դաջարին թեմ հայուրանքներ գնե, Աստուծո թեմ հայուրանքներ գնե, Մոսեսի թեմ հայուրանքներ գնե, հետևաբար բերինք որ թադվի։ Եվ կահանայապետը Գայապան իրեն հարցուց, ճիշտ են այս բոլոր ասվածները։ Եվ անցել ակամին տեսանք, որ Ստեփանոսը սկսավ իրենց խոսին, այս երեք գլխավոր գետերը, որ իրենք ասին զրբարդություններ, այսինքն թե Աստուծո թեմ հայանքն է, Մովսեսի թեմ հայանքն է եւ Աստուծո դաջարի թեմ հայանքն է, այս երեքի մասին սկսավ ինքը խոսիլ Ստեփանոսը եւ սկսավ հինգ դագարաներ եւ ընդհանրապես խոսեցավ առաջին հինգ գիրկերու մեջ, որտեղ սատուգեցիները, այսինքն այդ աղանդը, որ Ադյանի անդամներն էին, սատուգեցի էին եւ գտնուեին միայն առաջին հինգ գիրկերը Մովսեսի։ Եվ տեսանք, որ գլխավորաբար անցյալ շաբաթ առաջին անգամ խոսեցավ Աբրահամի մասին, հայր Աբրահամի մասին, թե ինչպես Աստված ընդրեց հայր Աբրահամը եւ ասավ. «Ցկե հորենական դունդ եւ քնա այս ինչ քաղաքը եւ իրեն Աստված երկու խոստում տվավ»։ Ինչ խոստում դեր։ Առաջին, որ քեզի երկիր պիտի տամ։ Խոստացված երկիր։ Իսկ երկրորդ, իրեն խոստացավ զավակ տալ եւ ասավ այդ երկիրը քու զավակները դինի ժառանգեն։ Հետաքրքրական է, Աբրահամ երկիր չուներ, Աստված իրեն երկիր խոստացավ, զավակ չուներ, չեր գտնար բերեր իր գինը, ամուլ էր Սարա եւ ինքը մեծած էր Դարիկոդ էր, չեր գտնար զավակ բերեր, Աստված խոստացավ իրեն։ Հայր Աբրահամը այս երկու խոստումներով ան երբեք չգասկացեցավ։ Ընդհակառակը մեկ բան մտածեց. Եթե Աստված ինքը խոստացավ այս խոստումները, Աստված իր խոստումներուն հավատարիմ է։ Եվ փոխանակ կասկածելու մարդկային օրեն, ընդհակառակը քողություն այդպես Աստուծո, որ ես կհավատամ, որ դերս պիտի դա ինձի։ Եվ ասի ցեզի սիրելներ, որ հայր Աբրահամի այս օրինակը, հավատքի օրինակը, մեզ մեր յուրականչուրին համար է պետք ելա։ Այսինքն, երբ որ դու փամը գխնդրես Աստուծմե, ոչ թե վերջը սկսիր կասկածի, որ Աստված քեզի պիտի դա կամ պիտի չդա։ Մանավանդ որ սիրելներ, առաջին Հովանու նամակի մեջ 5-րդ գլուխ հստակ երբով առաքյալը մեզի գսե, թե երբ Աստված մեզի գլսե եւ կպատասխանի մեր աղոթներուն։ Գսե, համարձակ երբով գտիմենք Աստուծո այն վստահությամբ, որ երբ իր կամքին համաձայն փամը խնդրենք, գլսե մեզ։ Եվ երբ գիտենք, թե մեր խնդրանքները գլսե, գիտենք նաեւ, թե պիտի ստանանք ինչ որ խնդրենք իր մեջ։ Աստված սիրելիներ, գլսե մեզ եւ մեր խնդրանքներուն կպատասխանի, եթե մեր խնդրանքները իր կամքին համաձայն են։ Հետևաբար, երբ որ գիտես, որ քո խնդրանքները Աստծո կամքին համաձայն են, փոխանակ հուսահատելու, նեղվելու, ընդհակառակը շնորհակալության աղոթ կան Աստծո, որ դեր շնորհակալ եմ քեզ, որովհետեւ գիտեմ, որ դու արդեն ինձի դվիր, նախքան ստանալդ շնորհակալություն հայտնի արդեն։ Ինչպես որ հայր Աբրահամը։ Երկրորդ անձի մասին, որ Ստեփանոս խոսեցավ, տեսանք Հովսեփն էր, Հակոբի զավակը, Ռաքելեն ունեցած, որովհետև Հովսեփ Լիան եւ Ռաքելը գին ուներ եւ 11 դղակ ուներ, վերջը 12-րդն արձնավ, եւ գիտենք, որ եղբայրները նախանցի պատճառով ձախեցին Հովսեփը Եգիպտոս։
եւ Եգիպտոսի մեջ բազմաթիվ դժվարություններ ունենալու հետ Հովսեփը բարձրացավ մինչեւ պատասխանատուի վարչապետի պաշտոնին եւ հետո ինքզինք հայտնեց իր եղբայրներուն Աստուծո նախախնամությամբ եւ փոխանակ վրեժ լուծելու եղբայրներեն ինչ լավ ներեց անոնց եւ Ստեփանոս Կուզեր Հովսեփի ցանկի մեջ են ցույց տալ որ Հիսուս ճիշտ նույնն է այսինքն Հիսուս այս զավակն է Աստուծո սիրելի զավակը ինչպես որ Հովսեփը իր հորը Հագոբի սիրելի զավակն է ուրեմն Հիսուս իր հորը սիրելի զավակն է եւ եղբայրները այսինքն հրեա ժողովրդի զավակները ինչ լինի նախանցի պատճառով իրենց զինք մահվան դատավարտեցին բայց Հիսուս նույնիսկ աչքի վրա ինչ սա հայր ները իրենց որովհետեւ չեն գիտեն ինչ կնա իսկ երրորդ անձը որու մասին սկսավ խոսիլ Ստեփանոս Մովսես Մարկարեն է հրեա ժողովրդի մեծ Մարկարեն Եվ ինչպես էր Մովսեսի ցանկը, նորեն Մովսեսի ցանկը շատ դժվարին ցանկն էր, որովհետև Մովսես ծնավ ոչ թե խաղաղության ժամանակ, այլ խրովության ժամանակ, եւ որ եգիպտացիները հրահանգած էին, որ յուրաքանչյուր դղա զավակ հրեա ժողովրդի մեջ որ ծնի, պետք է քեդը նետվեր եւ մերծվեր։ Հետևաբար Աստված չսպասեց, որ հենց իջ մամը ինչ թող հանդարտի խաղաղություն թողնա, վերջը ես իմ Մովսեսը սխրգեմ։ Այլ Աստված այդ նեղություններում մեջ անգամ Մովսեսը ղրգեց եւ բաբանեց։ Ցույց տալու համար յուրաքանչյուր ավադացիալին սիրելներ, որ Աստված քո բոլոր տեսակի դժվարություններում մեջը իր ցերքը քեզ մեջ չի կաշած։ Թուն Աստուծո կոնտրոլեն դուրս չես, երբ որ վստահիս ամենեն ձանը բարակային անգամ Աստված քեզի ոչ միայն կբաբանե, այլ նաեւ կբարձրացնե։ Եվ Մովսեսը բարձրացավ եւ ուզեց իր ժողովուրդը փրկել։ Բայց դեսան որ իր ժողովրդի զավակները զինք մերժեցին։ Որդե որմը եւ որ դեսա որ Եգիպտացի մը չարչարեր հրեա իմը, ելավ սպանեց Եգիպտացին։ Իսկ հաջորդ օրը եւ որ դեսավ երկու հրեաները իրար հետ կվիճապանեին, հասավ եղբայրներ, չէ՞ որ մենք եղբայր ենք, ինչու՞ մենք նրան չարչարել։ Եվ հանկարծ այդ այն որ չարչարել հասավ, ի՞նչ է, ինչպես որ երեք Եգիպտացին սպանեց իր զիսալ ուզես սպանել։ Եվ քանի որ ամբողջ լուրը տարածվեցավ Եգիպտոսի մեջ, եւ պարավորը լսեց, ուզեց Մոսեսը սպանել, Մոսես փախավ ուր Մատյամի երկիրը։ Եվ որ Մոսես Մատյամի երկիրը փախավ, դարիքը 40 տարեկան էր։ Շատ լավ, հիմա գսկսենք, թե ոնդեղ վերջ ինչ եղավ Մոսեսի ցանկին մեջը։ 30-րդ համար, 7-րդ գլխու, այսօր 7-րդ գլխու 30 համարև ինչեւ 53-րդ համարները մենք սերտենք։ Ուրեմն 40 տարիներ յետք ահա դիրոջ հեշտագի իրեն երևացավ անապատի մեջ Սինա լերան մոդիգը փոցավար մորենի մեջ են Ուրեմն երբ որ Մովսես Մատյամի երկիրը փախավ 40 տարեկանին 40 տարի իր աներհոր հովիվը դարձավ ոչխարներ արածեց այծեր արածեց 40 տարի վերջ երբ որ Մովսես Սինայի անապատի մեջ էր ոչխարներ գարածեց հանկարծ հերույեն դեսավ ինչ Բուշմա, դեսա մորենիմա, որ գրագեր, գրագի մեջ է, բայց զարմացավ, բիդի դեսնե, որ այդ մորենին որ գրագ կարներ, չեն սպարել, չեն այրել։ Այն մի գրագ կար, զորավոր գրագ կար։ Եվ հետաքրքրական է սիրելներ, որ այդ մորենին որ զորավոր գրագ ունեն եւ չեն այրել, կնշանակի որ Աստուծո կործը կարող է Եվ պիտի տեսնենք հիմա, որ Աստված ինքն է, որ անոր մեջ են խոսի։ Ասիկա ինչ ցույց կտա։ Ցույց կտա, որ ամենեն դարօրինակ բաները, որ անկարելի բաները, որ կյանքի մեջ կան, Աստուծոքով կարելի է։ Դու կրնակ սիրելներ երևակայեցեք, որ խոդի մը գրակ տակ եւ գրակ չառնեն։ Անպայման կբրնգի եւ կսպարի, փոշի կդառնա։ Մինչդեռ Աստված, որ ինքը գրակ է, որ աշխարհը չի գնար իրեն իր մեջ առնել այդ կան որ գրագ է Աստված այդ թուփի մեջը գարած թուփի մեջը հանկարծ գվարի անի ցույց կտա որ Աստված որքան հզոր է իր կործերու մեջը եւ հետաքրքրական է մեր հայրերը այնքան խորունգ մտածած են սիրելներ այդ գրագը որ գվարի մորենի մեջ են գիտեք որ ու գնամցնեն սուրբ Աստվածամոր սուրբ Աստվածամայրը մեր շարականներու մեջ գոչվի անգեզ մորենի այսինքն չայրող մորենի այն որ իր փորի մեջ արկանտի մեջ 9 ամիս Հիսուս Քրիստոսը այսինքն գրագը լույսը ունեցավ բայց երբեք չայրեցավ չսպարեցավ
Հետևաբար գտեսնեք սիրելին որքան խորունգ է որ Աստվածամայրը գներգայնա որպես այդ անգես մորենին եւ Հիսուս ինքը որ Աստված է բնությամբ իր վրա արավ ինչը մարդկային բնությունը գադարյալ Աստվածը գադարյալ մարդ դարձավ ասիկա մարդոց մտքին համար անկարելի է բայց Աստծո համար ամեն ինչ կարելի է մեկը գրնա մեզ մարդոց մեկը Աստված դառնալ ոչ բայց Աստված գրնա մարդ դառնալ ինչու որովհետեւ մենք սահմանապակ մարդիկ ենք բայց Աստված անկարելիներու Աստված է Հետո բարսիրներ Այս պատկերացումը Գուդա Հավասիկ Սուրբ Գիրքը Ստեփանոսը գտնում է իր Ադյանի մեջ գտնողներուն ցույց տալու համար որ Աստված մեկ դեղ չի սահմանապակվիր որովհետև հրեաները կգարձեն որ միայն դաջարի մեջն է Աստված ոչ այստեղ ցույց տալու որ Արաբագի մեջ էլ Աստված կգտնվի ամեն դեպքում ուր որ Աստվածը կանչես Աստված ներկա է Եվ ասկեն ասորվինք թե պետք է նաև համբերությամբ սպասել։ Դա կրկնական է։ Ամենադժվար բանը կյանքի մեջ ինչն է սպասել։ Չէ՞։ Որովհետև մենք նույնիսկ եթե որ գաղութենք այնքան այն համբերենք, այնքան այն համբերենք, որ նույնիսկ մեր աղոթած ադենը եթե որ մեզ դակավին չի նրվի, դակավին կտշկայի որ դերացված ինչու՞ չես տարգոր։ Սիրելներ Աստված մեր ջինը չէ, Գիտեք, Ալայդինը բանում ուներ, գշոհել, գշոհել, մեջեն մեծ մեկը գելեր, ասա ինչ կուզես որ քեզ կատարեմ։ Ոգինչ է Աստված, որ Աստված մեզ երանքին, մենք Աստծո երանքին եւ Աստված կատարե։ Ներողություն, Աստված մեր ձարան չէ մեղ Աստծո։ Մենք իր ձարան ենք։ Հետևաբար սիրելիներ, սպասումը որքան էլ մարդկային օրեն դժվար է, սակայն Աստծո ցանկին մեջ ադիկա կարևոր է։ Հիշեցեք, Հայրապրամի Աստված խոստում նված է, ինչ որ քու սերունդը դիրի ժարակի երկիրը այդ խոսքին 400 տարի անցած էր 400 տարի մեջ Մովսեսը ծնավ 40 տարեկանի Մատթեամի երկիր փոխադրվեցավ 40 տարի մեջ այսինքն եթե որ Մովսես 80 տարեկան էր Աստված իրեն երևացավ այսինքն 480 տարի վերջ Աստված այդ խոստումը կկատարեր հիմա վիճեք որ հարցը մեր յակի մեջ 480 տարի վերջ կկատարեր չեմ գիտեր Աստուծոքով սիրելի քույրեր եղբայրներ ժամանակ քողություն չունի Աստուծոքով մեկ երկվարկյանը 1000 տարի է 1000 տարի մեկ երկվարկյան է Որովհետև Աստուծոքով սիրելիներ Աստված մարդու պես չէ մենք ինչ ունենք անցյալ ներկա ապագա Աստված այս երեք տարբեր բաներ ունի Աստված երեքը մեկ միասին ունի այսինքն Աստված միայն ներկան ունի Եվ ադուր համար է որ Աստուծո անունը ինչ է է Է, գնշանագի Աստված միշտ ներկա։ Աստծո ոչ անցյալ կա, ոչ ապագա կա։ Անորը մար սիրելներ, Աստված ինքը շատ լավ գիտե երբ է հարմար ժամանակը տալ։ 31 եւ 32 ամառներ։ Մովսես նախ զարմացավ իր դեսածին վրա։ Ապա երբ մոտեցավ ավելի լավ դեսներով ամառ դիրոջ ցայնը ասավ. Ես քո հայրերուդ Աստվածն եմ, Աբրահամի, Իսահակի եւ Հակոբի Աստվածը։ Մովսես զարհուրած չէր համարձակել նայել։ Վերը դեսանք որ սիրելներ, ուրեմն Աստուծո հրեշտակը, Տիրոջ հրեշտակը իրեն երեւ ցավանապատի մեջ գսե, իսկ այստեղ գսե, Տերը խոսեցավ իրեն, Տիրոջ ցայնը։ Հետաքրքրական է։ Որովհետեւ սիրելներ, իրականության մեջ ասում երկուքն ամնույն են։ Որովհետեւ 5 դակարանի մեջ Աստված մարդուն հաճախ գայտնվի հրեշտակի կերպարանքով եւ ընդհանրապես մեր հայրերը գսեն երբ որ աստված 5 դակարանի մեջ հրեշտակի կերպարանքով գայտնվի գնշանակի որ Հիսուս Քրիստոսի հայտնությունն է նախքան Հիսուսի աշխարհ ծնինը Հիսուս բազմաթիվ անգամներ հայտնվեցավ եւ ահա ասիկ այստեղ դարձյալ Հիսուս կհայտնվի Մովսեսին այս անգամ անգես մորենին մեջ Եվ նաեւ Մոսես նախ հերույեն տեսա որ գրակ մգա գվարի գործուպը փաճս բանի այդ մորենին հետաքրքրության պատճառով նախ հետաքրքրությամբ կմոտենաս Չէ՞ ո՞ր մեկ բանը քեզի օրնակ ճամփան կալածածային հանգարց դեսնես որ ամբուլանս մգա ամիջապես հետաքրքրվես ի՞նչ պատահածի խերը մարդը միշտ հետաքրքիր է իր մեջը այդ հետաքրքրությունը գուտե ի՞նչ կա դառնակ բանը դեսնես թե ամիջապես կվազես Ուրեմն Մովսես ինքնն է, նայեցեք ինչ գսե, գսե
Մոսես նախ զարմացավ իր տեսածի վրա, ապա երբ մոտեցավ ավելի լավ տեսնելու համար, ուրեմն նախ հեռվում տեսավ զարմացավ ինչ է աս, սա երտան նայեմ ինչ է, եւ երբ որ մոտեցավ ավելի լավ մոտեցավ իրեն, Աստուծո ցայնը լսեց եւ հաջորդ համարի մեջ կսե Մոսես զարհուրեցավ, այսինքն սարսափեցավ, վախծավ, չեր համարցակեր նայել, աչքերը չեր դնար այդ ուղղությամբ նայել այլևս, աչքերը հերացուցած են, ինչու՞, որովհետև Աստված անոր մեջ են պիտի խոսեր իրեն, Տերը անոր մեջ են պիտի խոսեր իրեն, դա կրկրական է, ինչ բան, երբեմն թվում Bible study-ի ինչպես է գար, ասի որ հել է մեկ հատ երտամ, նայինք, հետաքրքրական է նայինք, քացի թերևս, մեկ անգամ, երկու անգամ տեսան որ հետաքրքրական է, սկսան խորանալ, թվում կգարձեին որ շատ բան գիտեի, բայց Bible study-ի կարող տեսան որ շատ բան չես գիտեմ, թերևս ոչինչ գիտես, եւ գամ, գսկսես այնքան խորանալ, եւ որքան խորանալ սկսկսես սարսափիր, գսես որ բայց ես ասում չգիտնալով ավելի լավ ձևով Գաբրիել այն իմաստով որ մեղքերում մեջ Գաբրիել, անոր Գաբրիել, բայց հիմա ամեն մեկ կայլափոխի միտքը գուկա, բայց Bible study-ին Աստծո խոսքը մեզ հիսա որ այնպես չեն կմնար Գաբրիել, հետեւաբար գսկսես զարհուրի, եւ ադիգաս սիրելներ լավ բան է, ինչու՞, գնշանակե որ թուն սկսած ես հարաճանալ քու հավատքիդ մեջը եւ Գիտակցին որ ինչու համար գաբրիս այս կյանքը ոչ թե բարձ գույր օրեն ապրելու համար այլ հավատքով ապրելու համար Մոսեսի որքան մոտեցավ այնքան հրաշալի բան բացավ ինչ եղավ լսեց Աստուծո ցայնը Սիրելի քույր եղբայրներ որքան խորանակ ծեր հավատքին մեջ որքան խորանակ Սուրբ Գրքի սերդողության մեջ այնքան ավելի հրաշալի բան լսեք ինչ Աստուծո ցայնը Այո Աստուծո ցայնը ծեր սրտի մեջ մի խոսի եւ Ստեփանոս ասում գուզե Ադիանին անդամներուն ցույց տալ որ իրենքալ Մովսեսի պես եթե ավելի մոդենան Հիսուս Քրիստոսի այնա դեն լավապես պիտի ճանչնան որ ով է Հիսուս Քրիստոսը Պիտի գիտնան որ իրենց հետ խոսողը Այն Հիսուսը, որուն իրենք սպանեցին, եթե հավատքով անոր մոդերան, պիտի տեսնեն, որ այդ Հիսուս Քրիստոսը նույն ինքն Աստուծո հրեշտակն է, այսինքն այն դերն է, որ անցյալի Մոսեսի խոսեցավ եւ այսօր իրենց կխոսի։ Եվ Աստված, որ մորենի մեջ էր հայտնվեցավ Մոսեսի, ինչու համար հիմա անկարելի գտվի այս հրյաներում, որ Աստված նաև գրնա մարմինով հայտնվի, Քիչանա ճատրամար գսեն սիրելիներ, Աստուծոքով անկարելի բան կա, եթե Աստված այդ թուփին մեջ են, այդ մորենին մեջ են հայտնվեցավ, Աստված չի գրնա մարդու մարմին մեջ է մեզ հայտնվի, անպայման, ինչու համար կհայտնվի մարդիկ, երբ որ գսենք, որ Աստված Հիսուս Քրիստոսով մարտացավ, եւ սուքիքի մեջ կգարտանք, Ինչու համար Հիսուս մարտացավ, ինչու համար մեզի պես մարմին եղավ, որովհետեւ գսե մեր բոլոր ցավերը, նեղությունները իր վրա առնե եւ ըսկա մեզի հետ։ Եւ մեզի փրկության առաջնորդ է։ Այլապես մենք միտեսեինք, Աստված Բաբան մեր ցավը չի ասնար, որովհետեւ մեզի պես չի հսկացած։ Անոր համար դերը մարնացավ, մարտացավ, մեր բոլորի ցավերը իր վրա առավ, ամեն ինչ որ մարդկային է իր վրա առավ, բացի մեղքեր, Եվ սիրելիներ դարաբեցավ մեզ հետ։ Անոր համար երբ որ դու սուքի մեջ ես, Հիսուսը ակու հետդ կսկա։ Երբ որ դու նեղության մեջ ես, Հիսուսը հետդ կնեղանա։ Դժվարության մեջ ես, Հիսուսը դժվարության ծավալից կդառնա։ Ինչու՞, որովհետև Հիսուս այդ խաչը որ առավ, անիկա քու խաչը դեր, որ ինքը ուզեց բաժնեցի։ Եվ Աստված Մոսեսին կներկայանա, նայեցեք հետաքրքրական ձևով, ինչ կսե Մոսեսին, կսե ես քու հայրերուդ Աստվածն եմ, Աբրահամի, Իսահակի եւ Հակոբի Աստվածը, ինչու համար այդպես կսե Աստված, որովհետեւ Մոսես կմտածե հիմա, ես օդար երկրի մեջ եմ, իմ հայրերուս Աստվածը հոմ մնաց, Կանանի մեջ մնաց, հիմա ես օդար երկրի մեջ եմ, արդյոք գրնալ եմ Աստված այստեղ կա, որովհետեւ չմոռնակ որ սիրելին հազարավոր տարի առաջ մարդիկ դեղական բանն է միտք ունեն, այսինքն որ Աստվածները միայն այսինչ շրջանի մեջը, այսինչ զոնինգի մեջը գտնան ուժ ունենալ, ապքե դուրս ուժ չունեն, ապքե դուրս չեն հայտնվի, բայց այստեղ գուկա Ստեփանոսը ցույց տալու հրյաներուն, որ դու կսեք որ Երուսաղեմի մեջը Աստված միայն դաճարի մեջն է, ոչ, ասել ուզե որ Աստված ամեն դեղ է,
օդար երկիներու մեջ, անապատներու մեջ, ուր որ Աստված մարդը Աստծո կգանչե, Աստված այնտեղ ներկա է սիրելներ, որտեղ Աստված ինքը հավիտենական Աստված է, գենտանի Աստված է, եւ նայեցեք, որտեղ Աստված գենտանի ողջ Աստվածն է, հետևաբար Աբրահամը, Իսահակը եւ Հակոբը մեռած են, մարմինով մեռած են, բայց ոչ հոգիով, հոգիով Աստծո ներկայությամբ կապի։ Անորոշ Աստված կսե, ես ողջերուն Աստվածն եմ եւ ոչ թե մերելերուն։ Եւ Հիսուս նույն այս խոսքը կօգտագործե ցույց տալու համար, որ հարություն կա կյանքի մեջ։ Եվ անորոշ համար է, որ սիրելներ, եւ որ մենք սուրբերու բարեխոսությունը կխնդրենք, աղոտ կխնդրենք իրենց մեջ։ Ոևէ մենը չհամարցակին սերու, բայց սուրբերը մեռած են։ Եթե սուրբերը մեռած են, կնշանակի որ մենք ուրեմն գսենք, որ Աստված ինքը մեռած է։ Որովհետև Աստված սուրբերու մեջ կա բրի եւ անոնք, եկանի որ Աստված գենտանի է, հավիդյան, ուրեմն իրեն վստահողներն ալ հավիդյան ողջ են, հավիդյան գենտանի են։ 33-րդ համարը դերը անոր հրամայեց, ուրեմն երբ որ Մոսեսը վախցած էր, դերը ասավ. Գոշիկներդ, ոտքերդ հանեն, որովհետև այն հողը, որում վրա կգանքնիս, սուրբ է։ Ստեփանոս ինչու համար այս մանրամասնությունը կխոսի հրյաներուն, հրյա ղեկավարներուն ինչու համար գսե, Աստված Մոսեսի սա ոտքերով գոշիկները հանեն, գեցած դեղը սուրբ է։ Որովհետև ըսի սիրելներ, հրյաները այն միտք ունեին, որ Աստված միայն Երուսաղեմի դաջանի մեջ ներկա է, ապկե դուրս Աստված գոյություն չունի։ Մինչդեռ Ստեփանոս ու կա ասելու, որ Աստված ուր որ ներկա է, հոն սրբություն է, ուր որ Աստված կա, այնտեղ Աստծո ներկայությամբ կմաքրվի, կսրբվի։ Այսինքն, եթե դերը քո սրտիդ մեջ հանչի, քո սիրտդ կսկսի սրբանալ, որտեղ Աստված ինքը սա սուրբ եղեք, ինչպես որ ես սուրբ եմ։ Աստված գրակ է, մաքրող գրակ է, ինչպես որ գրակ մը ամեն աղդուտությունները կմաքրի, այնպես էլ Աստված ուր որ ներկա լա, հոնդեղ սրբություն է։ Եվ գսե Մոսեսին, ոտքերդ գոշիկը տանե, ինչու գոշիկը տանե, գոշիկը սիրելներ գխորհրդանշե աշխարհը, այսինքն մեղքը, չէ որ գոշիկը պատրաստված կլա գենտանիի մորտեն, եւ գենտանիի մորտը արնելու համար պետք է գենտանի մերցնես, իսկ մերելությունը մեղքի խորտանիշ է, եւ որտեւ Աստված ինքը գենտանի Աստվածն է, անոր համար գսե ոտքեդ հանե գոշիկը։ Եվ նույնպես այսօր սիրելի եղբայրները եւ քույրեր, դերը մեզի գսե հանե քու մեջը ամեն ինչ որ աշխարհային է, հպարտություն, նախանց, պամպասան, ինչ որ կա, որտեւ դերը երբ որ քու սրդիդ մեջ, քու ընտանիքիդ մեջ կա, պետք է մաքուրը լա։ Դերը եւ որ քու ընտանիքիդ մեջ կա, սիրելի քույրեր, եղբայրներ, եւ որ դերը ծեր ընտանիքի մեջ կա, մեջ չէ ծեր ընտանիքի դուներուն մեջը գաբույտ հլուններ դեսնե կամ ծիու բայդեր դեսնե, այլ դերը պետք է միայն իր խաչի նշանը դեսնե։ Անոնք որոնք դագավին բահած ունին իրենց կովը տողտապե, որտեւ դերը Մոսեսին ասավ հանե գոշիկները, Աստված նաև գսե այդպիսներուն, հանեցեք ձեզ մեզ սատանայի նշաններ եղող այդպիսի գաբույտ ուլունքներ, բայդեր, ծիու, իշու, չեմ գիտեր ինչի, ավելներ, գոշիկներ, ավելորդ բաներ, որոնք ձեր կյանքը աշխարհին կկապեն։ Եվ անոր համար սիրելներ, գսե գոշիկները տանեն, եւ Քրիստոսի մոտենալու համար պետք է մեզ մեհերու բահենք սիրելներ, մարդկային մտածողություն, եւ պետք է սրբության մոտենանք դիրոջ։ 34 եւ այդա լսեմ, գիտեք բադրակի ընտածքին, երբ որ քահանա հայրը պիտի սուրբ սգի առնե, ինչ կնե բադրակի ընտածքին, գոշիկները, հողատապները անգամ կանե։ Դուք երևս մտածեք, որ ինչ է գոշիկը, ոտքը ծավծուց դեր հայրին, ոչ, ոտքը չի ծավծուց, հոնդեղը ճիշտ այնտեղն է, որ երբ որ սուրբ սգի է պիտարնա, այսինքն Քրիստոսի մարմինը պիտի կա, գրոնավորը ով գուզելա, գաթողոս, սրբազան, քահանա, վարդապետ, ամենքն էլ իրենց զարդեղենները ավելորդ կանեն եւ իրենց կոշիկներ կանեն, իրենց հողատապները, որտեւ իրենց կեցած դեղը սուրբ է։ 34-րդ համար անոր համար է նաեւ ներողություն, այս ասեմ, բարսկի դություն, ուխտադեղիներ երբ որ գերտակ, ինչ կնեք, կոշիկներ կանեք, որտեւ կեցած դեղը սուրբ է։
34 amargese. Desa yeki dosi mech im jovurtish charcharankı. Lsetsi anons hezutyan tsayni yev aha icha vor pergem zanum. Art yegur kez yeki dos gergem. Astuzo achken, astuzo desovutere pan chi pakhli. Աստված գսե դեսա իմ ժողովրդիս չարչարանքները։ Ոչ միայն Աստուծո աչքին բան չի փախիր, այլ նաև Աստուծո ականջին բան չի փախիր։ Աստված իրականչները չի փակեր։ Այլ գսե նաև լսեցի ժողովրդիս հեծեծանքը, ցավը։ Չգիտես որ քույրը եղբայր որ քու ցանկի մեջ է որ նեղություններ գտնաս ուրեմն Աստված անդարբեր կգերա։ Գսե ինձ ինչ։ Գավաճները կփակի չի լսել։ Աստված գլսե։ Բայց Աստված իրեններ իր ժամանակ ունի։ Նայեցեք շատ հետաքրքրական բացատրությունը գա այստեղ։ Գսե։ Դեսա Եգիպտոսի մեջ ժողովրդից չարչարանքը։ Եգիպտոսը մեղքի խորտանիշն է։ Այն երկիներ, այն վայրեր ուր որ մեղքեր կան, անի Եգիպտոսը։ Եգիպտոսը ոչ թե միայն մասերն է միջին արևելքի մեջ, Եգիպտոսը նաև այստեղ, Եգիպտոսը նաև Կուտունիկ մեջ է մեղք է։ Ուրեմն դերը գսե, Եգիպտոսի մեջ իմ ժողովրդիս չարչարանքները դեսա, լսեցի անոնց հեծության ցայնը, եւ նայեցեք ինչ գսե, եւ ահա իջա որ փրկեմ։ Դերը երկինքին իջա, որպեսզի մեզ փրկե։ Ինչպես որ Հիսուս Քրիստոսի քալուն նպատակ աշխարհը ինչ է։ Հիմա մենք սուրբ ծնունդ պիտի դորենք։ Շուտով։ Ինչու՞ համար սուրբ ծնունդ դորենք։ Որպեսզի բարձավես իրանունը վերներ փոխանցեն։ Բարձավես համատամ ճաշեր ունենք։ Ոչ, որպեսի հիշենք սիրեներ, որ Հիսուս իջավ երկինքեն, եւ ինչ բանի համար։ Գսե, իջա, որպեսի փրկեմ։ Ինչ կնշանակե Հիսուս անունը։ Փրկիչ։ Հիսուսը ավասի գիչն է, որպեսի փրկե իր ժողովուրդը։ Նույն Աստվածը, որ հին գդագարանի մեջ իջա, նույն Աստվածը ավասի գիչն է նոր գդագարանի մեջ, գիչն է մեր բոլորի սրտերում մեջ։ Եվ որ գտեսնե մեր չարչարանքը եւ գլսե մեր հեծեծանքը, մեր աղաղակը։ Եվ սիրելներ, Աստուծո Տատաստանը անպայմանորեն պիտի կործադրվի, անպայման։ Դերը երբեք պիտի չլրե, այլ անպայմանորեն դերը Եգիպտոսեն դուրս պիտի բերի, այսինքն սատանայի կերուտներն դուրս պիտի անե բոլոր անոնք, որոնք մեղքին ըստուկ դարձած են։ Եվ այսօր ալ սիրներ Աստված գտեսնե բոլոր իրեն դիմողներուն եւ բոլոր իրեն վստահողներուն չարչարանքը։ Հետաքրքրական է։ Մարդիկ ասեն որ Աստված մինչեւ երբ ինձ այդպես մի բայես։ Ամեն մարդ ռիսկը չարչարել։ Կգարցեք որ սիրներ Աստված անդարբեր է։ Կգարցեք որ Աստված մի չի պատասխանի այդ սիրներուն։ Նայեցեք այս բաժինը մի դարտամցեզի 2-րդ Թեսաղոնիկեցի առաջին գլուխեն։ Այնքան սկանջելի գլուխ մնի այս գլուխը, առաջին գլուխը, մի դուզեմ ցեզի գարտալ 5-րդ համարը։ 5-րդ համարը մինչև 10-րդ համար։ Նայեցեք ինչ կսե, շատ ուշի-ուշով մտի գրեք։ Ձեր համբերությունը եւ հավատքը ապացույցը բիդելամ Աստուծո արդար Տատաստանին, որովհետեւ դուք արժանի բիդելակ Աստուծո արքայության, որուն համար այդքան գտանջելի։ Հիմա որ գտանջվի, գսեմ որ արաքյավը ծեր համբերությունը բաճարվի, լավ որ դուք Աստուծո արքայություն մտնեք։ Եվ հիմա նայեցեք շատ կարևոր դողը։ Արդարև, Աստուծո համար արդարություն պիտի լա ծեր չարչարողները դանչանքով բաճել։ Իսկ ծեզի դանչվածներուն հանգիստ պարգևել մեզի հետ միասին, երբ մեր դերը Հիսուս հրեշտակներով իր բանակով երկինքեն հայտնվի։ Անիկա փոցավար գրագով բիդի բաջի անոնք, որոնք գմերժես Աստված ճանչնալ եւ հնազանդիլ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի ավետարանին։ Այն օրը այդպիսիները հավիտենական մահվան պիտի բաջվին, զրկվելով Տիրոջ ներգայությունեն եւ անոր փառավոր զորութենեն։ Երբ Անիկա քա իր սուրբերու մեջ փառավորվելու եւ բոլոր իրեն հավատացողներուն գիացումին արարգանը լալու։ Այն օրը ցուցալ անոնց մեջ պիտի լակ, որովհետեւ հավատացիք մեր դված վկայության։ Գրեստեք սիրելեր, Աստուծո համար արդարություն պիտի լա ցեզ չարչարողներուն բադիժով դանչել։ Իսկ ցեզի չարչարվածներուն արքայություն պարգևել։ Ուրեմն Աստված, եւ որ գտեսնե իր 5 դարանի մեջ իր ժողովրդին չարչարանքը, Մովսեսի գսե, «Եգուր, քեզի Եգիպտոս հրկեմ»։ Այսինքն Մովսեսի որպես բրգիչ կգրկեն։
Ինչու՞ համար Աստված ո՞ւ դե Մոսեսի մեջ է գուզե այսական պատկերացնել իր զավակը, որ պիտի գա աշխարհ եւ այսական ամբողջ ժողովուրդը մեղքեր ու քերութենեն պիտի ասածել։ 35-րդ համար այսպես Այ Մոսեսը որ մերժեցին ասելով ով քեզ մեր վրա իշխան եւ տադավոր գարկեց Աստված այն որպես իշխան եւ բրգիչ խրկեց այն հրեշտակի միջոցով որ Մոսեսի երեցավ մորենիին մեջ է Հետաքրքրական է սիրելներ որ եւ որ Մոսես Եգիպտոսի մեջն էր եւ ուզեց եղբայրներու միջեւ հաշտություն ուներ ասին իրեն ով քեզ մեր վրա տադավոր գարկեց եւ այդ պատճառով մերժեցին Մոսեսը Մերժեցին չտունեցին։ Իսկ Մոսեսը մերժեն կնշանակե Աստուծո խոսքը մերժել։ Աստուծո դված փրկությունը մերժել։ Եվ Հիսուս ինքալ սիրելներ, երբ որ աշխարհ եկավ, մարդիկ մերժեցին Հիսուսը։ Ասիկա շատ ծավալի բարակամն է։ Ինչու սիրելներ, որովհետև Հիսուս իր ստեղծած աշխարհ եկավ, ինչպես կսե Հովանու ավետարանը առաջին գլուխը իր ստեղծած աշխարհ եկավ եւ իր ստեղծած աշխարհը զինք չջանցավ Երևական որ քու զավակը քեզիս է որ ես քեզ չեմ ճանչնակ Եվ ինչպես մարգարեին բերնով Աստված ցավալի խոսք ունի գսե Էշը իր դերը կճանչնա բայց իմ ժողովուրդս զինք չջանչնա Էշը նալո իր դերը կճանչնա Հիշեցեք սիրելներ, նույնիսկ Սուրբ Գիրքի մեջ Էշը ելավ խոսեցավ իր տիրոջը։ Խոսեցավ Պաղակի, որ ինչու ինձ ինձ չես տեսնել Աստուծո հրեշտակը, Էշը լալով Աստուծո հրեշտակը տեսավ, մարդը լալով չտեսավ ու չջանցավ։ Որքան սիրելներ անհավատներուն հոգի աչքերը փակ կլան Աստուծո հայտնություններուն դիմաց։ Եվ ավասիկ այս հրյաներում միտքերը փակված էին, որպեսի չտեսնային Հիսուս Քրիստոսը։ Եվ ամոր համար է, որ սիրներ այստեղ գսե, որ Մոսես մերժվեցավ, այնպես էլ Հիսուս Քրիստոս ինքը մերժվեցավ։ Եվ մենք լավ գիտենք, որ Հիսուս Քրիստոսը անգյունակարն էր, cornerstone-ն էր, ով որ կմերժե, անոր վրա գինա և կպճացնե իրը։ Շատ լավ, 36-րդ համար, Մոսես Եգիպտոսեն հանեց մեր ժողովուրդը։ Հակառակ որ հրեա ժողովուրդը մերժեցին Մոսեսը, բայց Աստված իր խոստումներուն համադարի մեջ ուզեց իր ժողովուրդը դուրս բերել Եգիպտոսեն, այսինքն մեղքեր։ Ուրեմն Մոսես Եգիպտոսեն հանեց մեր ժողովուրդը, նշաններ եւ հրաշներ կատարելով, թե Եգիպտոսի մեջ, թե Կարմիր ձովին անցքին, եւ թե Անապատի մեջ 40 տարիներ ընթացքին։ Գիտենք որ սիրելի Մոսեսը Անոնք որոնք գարտացել են ելիցքի կգարտացեն, պիտի տեսնեն թե ինչպես Մոսես Աստուծո զորությամբ դասը հրաշքներ գնե Եգիպտոսի մեջ։ Ջուրերը արյունի կվերածե, կորդեր մուքան, չգիտեմ զանազան տեսակներ վերջինը որ անդրանիկ զավակները կսպանվին եւ այլն։ Գարգուտ կդեղա այս կամ այն։ Մարախներ կուքան։ Բայց սիրելիներ, նաեւ Մոսեսը Անապատին մեջ Կարմիր ձովեն անցած ավելի հրաշք է, ի՞նչ։ Երբ որ գտեսնե, որ կարմիր ձովը գասնին անցք չունին այլևս անցնելու, եւ եթե մենք գտեսնեմ, որ եգիպտացիները կարծագեին սպանելու համար, Մովսես Աստուծո ռամանով ցերկը կավազանը գզարնե ջուրին եւ բացվելով կարմիր ձովեն գասնին։ Եվ սակայն այս բոլոր հրաշները տեսնելով Դագավին հրեա ժողովուրդը գմերժեն եւ կսկսին դրդնչալ։ Եվ Մովսես նաեւ Անապատի մեջ հրաշներ գրեն, ի՞նչ։ Իրենց չուր գուտա, նմանանակը տապեր ինքեն, լորամարկիներ միս կբերեն։ Եվ ասիկա ոչ թե մեկ օր, ոչ թե երկու օր, 40 տարի։ Եվ հակառակ այս բոլորին սիրելներ, այս սկայն նշաններով, որ Մոսես դուրս կանե իր ժողովուրդը, սակայն իր ժողովուրդը պիտի տեսնեն կմնա խստաբարանոց, այսինքն աչքձակ, անվստահելի։ Հիսուս ինքալ սիրելներ, որքան հրաշներ կործեց, ամեն անգամ արյաներ եկան ասի մեզի նշանը ցույց տուր։ Եվ գիտենք, որ Հիսուս նույնիսկ իրենց հովնա մարգարեի նշանը ցույց տվավ, ասավ ինչպես որ 3 օր Գեցուկի փորի մեջ մնաց, այնպես էլ որդի մարդու 3 օր աշխարհի մեջ պիտի մնա, այսինքն պիտի տաղվի։ Եվ նույնիսկ այդ նշանները չուզեցին կարդալ։ Ով որ մարգարեն իր զորությամբ
ըսածեր մերելերում անունով կանչածեր Ղազարոս ոտքի էլիր Դանիդա գումի ով անտամալույցին ըսածեր ոտքի էլիր մեղքի հետ ներված են ով ըսածեր գույրին թող աչքերը պացվին ով ըսածեր խուլին եւ պատա պացվե ով ըսածեր գաղին քալե ով ըսածեր կոսածածերքին ձերքը դերկարե եւ այլն եւ այլն այս բոլոր հրաշքները որ դերը գտարեց իրենը դակավին գույր մնացին եւ այսօր որքան հրաշքներ կգտարվին եւ որքան մարդիկ դակավին գույր են շատ լավ աստա եկի Ստեփանոսը ծիլներ այս բաժինը գիշե ցույց տալու համար որ Աստված ինչպես որ Մովսեսի ցերկով հրեա ժողովուրդը Եգիպտոս են դուրս բերավ Այնպես էլ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի ցերկով բոլոր մարդիկը մեղքի կերուտեն են, սատանայի ջիրաններ են, սատանայի փանդարկություն են, դուրս կբերեն։ Եվ գիտենք Հովանու Ավետարանին 3-րդ գլուխ 17-ը եւ 18-ը համարներում է չգսվի։ Որովհետեւ Աստված ինչու համար իր զավակ աշխարհ ընկեց, որովհետեւ Աստված իր զավակ աշխարհ ընկեց, ոչ թե որպեսի աշխարհը թադաբարդե, այլ որպեսի աշխարհը փրկե։ Եվ ով որ գհավադա անոր չի տադաբարդվի, իսկ ով որ չի հավադար անոր, արդեն իսկ տադաբարդված է աստուծո միածին որդին չընդունելուն համար, չհավատալուն համար։ Եվ դարձյալ Հովանես 1:29-ի մեջ սիրներ, գիտենք, որ Հովանես մգրդիչի ինչ ասավ, ահավասիկ աստուծո քարնուկը, որ աշխարհ եկավ մարդոց մեղքերը վերցնել։ 37-րդ համար Նույն Մովսեսն էր, որ իսրայելացներուն ասավ, ձեր մեջեն Աստված ինձիպես մարգարեմը պիտի անել, անոր մտի գրեք։ Մովսեսը, որ իրենց դուրս անեց Եգիպտոսեն, խոստում տվա, Աստված Մովսեսին ասավ, ժողովուրդի տսե, որ մարգարեմը պիտի անել։ Հրեա ժողովուրդը այս խոսքը ոչ թե Հիսուսի համար տեսա, այլ Մովսեսի հաջորդող Հեսուին համար տեսա։ Մինչդեր Իրականության մեջ Մոսես սկսեր այդ ապագա մեսիային համար, որ Հիսուս Քրիստոսն է եւ առաքյալներն ու Հիսուս այս խոսքը օգտագործեցին ցույց տալու համար, որ Հիսուսի համար Աստված փամներ ասիկա։ Եվ Հիսուս ինքը իրեն նույն այս խոսքը մեջ բերեց եւ Հովանու Ավետարանի 5-րդ գլխում մեջ շատ հետաքրքրական երբով 45 եւ 46 համարներում է Հիսուսը ասավ. Մի կարծեք թե ես ցեզի պիտի անպաստանեմ որս դիմաց։ Մոսես, որ ու վրա ծեր հույսը տրածեք, ինք պիտի անպաստանեցես, ինք պիտի տածեցես, որովհետև եթե Մոսեսի հավատացիք, հավատայիք, անշուշտ ինձյալ պիտի հավատայիք, որովհետև անիկա իմ մասիս է, որ կրացել։ Մոսես Հիսուսի մասին կրեց, Հիսուս ատոր համար գսե, ես ձեզ պիտի չտադեմ, Մոսես ինք ձեզ պիտի տադի, ինչու, որովհետև մդիկ չիրիք իր խոսքին։ Եվ նայցեք ոս ինչ գսե Մոսես, Գսե, ինձիպես մարգարեմը Աստված ձեզ պիտի անե, անոր մդիկ ըրեք։ Անոր ականջ տվեք։ Եվ Աստվածը լսած էր Հիսուսի համար անոր մդիկ ըրեք։ Այո, այլագերության լեռան վրա Մատթեոսի 17-րդ գլխի մեջ կդարտան, եւ որ Աստուծո ցայնի երկինքին եկավ եւ ասավ. Ասիգա է իմ սիրելի որդիս, որուն ես հաճեցա, անոր մդիկ ըրեք։ Ուրեմն այս հրյաները Ստեփանոս գսե հրյաներում գսե, թուք որ ես կմեղատրեք, որ ես Աստուծո գայլ եմ, Մոսեսի գայլ եմ, ոչ, ես Աստուծո Մոսեսի չեմ այլ, ընդհակառակը կմեծարեմ Աստվածս, կբաշխեմ Աստվածս, եւ Մոսեսի մասին այսեք ինչ բաներ կսեմ, բայց դուք ոչ Մոսեսի խոսքը մտի գրիք, եւ ոչ ալ Աստուծո խոսքը։ Հաջորդ համար, 38-րդ համար, Մոսեսն էր, որ անաբադի մեջ հավաքված մեր ժողովրդին համար միջնորդություն կներ մեր հայրենուն եւ հրեշտակի միջը, որ Սինա լեռան վրա անոր հետ խոսեցան։ Աներ որ Աստուծո գենսադու պատկանները դվապնեցի։ Հետաքրքրական է։ Մոսեսը եկեղեցին հավաքված ժողովրդին միջնորդություն կներ։ Ինչ միջնորդություն։ Եթե գարտակ պիտի տեսնեք սիրներ, որ Աստված քանի անգամներ ուզեց հրեա ժողովուրդը սպաններ, գործաներ, բնաչնջել աշխարհի երեսեն։ Հիմա արաբ մեգլանը միսեր Երանի։ Բայց իրեններ Մովսես ինքը միջնորդեց եւ ասավ դեր գխնդրեմ քո անունիդ պարգին համար մի փնաչնջեր։ Եվ Աստված
Մոսեսի միջնորդության պատճառով սիրելեր չփնաչնչեց հրեա ժողովուրդը։ Եվ ոչ միայն չփնաչնչեց, նայեցեք այստեղ ինչ կսեր. Աներ, որ Աստուծո գենսադու պատկանները տվա մեզի։ Աստված նույնիսկ գենսադու պատկանները տվա Մոսեսին, այսինքն իր օրենքը տվա, չէ՞, Սինալերան վրա ելա Մոսես, 40 օրեր մնաց, եւ Աստված իրեն քարե դախտակներով վրա, երկու քարե դախտակներով վրա իր օրենքը տվա։ Բայց ինչ օրենք? Գենսադու օրենք, այսինքն գյանք տվող օրենք։ Բայց հրեաները չշփոթաբար սիրելներ, Աստուծո այս գյանք տվող օրենքները արին, բայց չկործադրեցին։ Եվ ով է գյանք տվող օրենքը, եւ ով կրնա գյանք տվող օրենք տալ։ Այն որ գյանքն է, ան կրնա միան գյանք տվող օրենք տալ։ Եվ ով է գյանքը? Հիսուս ինքն է գյանքը։ Եվ գիշեք, օրը երբ որ Հիսուս Հովհաննու ավետարանի 6-րդ գլխու մեջ կգարտան, երբ որ կխոսեն իր մարմին եւ արյան ուդելուն եւ խմելու մասին, աշակերտները շատեր կայտակեցան եւ ասին կխոսքերը ծանր է եւ ավարը մա շատեր ցկեցին ու ներացան։ Եվ Հիսուս ստացավ ուրիշ 12 աշակերտներուն ասավ. «Թուգալ գուսեք հերանալ»։ Պետրոս Արաքյալի ինչ ասավ? «Դեր, ուր երթան»։ Թուրը որ գյանք դվող խոսքեր ունիս, մենք որու երթան։ Հիսուս ինքը գյանքի խոսքեր ունի սիրելին։ Հետո բան, դերը եւ գմիջնորդեմ եսի, նայեցեք Մովսես ինքը իր ժողովրդին եւ Աստուծո հրեշտակի միջեւ, այսինքն Հիսուսի միջեւ միջնորդ կեցած էր։ Եւ բանը խոսեց. Մենք հիմա սիրելներ գյանք ունինք, ոչ թե գյանք դվող օրենքներ ունինք, այլ նույնիսկ գյանք ունինք Հիսուս Քրիստոսը, որքան իդեպար մենք առավելություն ունինք եւ սակայն որքան նաև բադիժ ունինք եւ որ գյանքը մերժեք եւ որ հրեաները օրենքը մերժեցին, մահվան դատապարտվեցան, հավանային որ գյանքը Հիսուսը մերժե, ինչի՞ մի դատապարտվի, հավիտենական մահվան։ 39-րդ համար, սակայն մեր հայրերը չուզեցին Մովսեսի հնազանդին, այլ անդեսեցին զինք եւ սկսան Եգիպտոսը փնտրել։ Դժպախտաբար երեսնեք, Մոսես իրենց գյանք տվող խոսքեր բերավ, իրենց մեղքեն ասադեց, քերութենեն, ըստրգութենեն ասադեց, անոն փոխանակ շնորհակալը լալու ինչ լին, մերժեցին եւ իրենց սրդի մեջ ինչը պնդրեցին, Եգիպտոսը, այսինքն մեղքը։ Ինչ լավ էր եղբայր, աբաշխարած չէինք, ինչ լավ էր եղբայր, ազատված չէինք օմտեղը, ահոր քեֆ կնեին, կեր, խմե, բարգիրաս, ուրիշ բան չի գալ, ոստեղը եգուր, մեղ մի կործեր, այս միներ, այդ միներ, ավելի լավ չէ նախկին կյանքը։ Գիտեք, երբ մարդիկ գադագով գսեն, գսեմ, որ ես երկինք ինչ միտել եմ, ոնդեղ բաղ է, սուրբ, սուրբ, սուրբ միտես եմ ավելակամ, ոնդեղ դժոխի մեջ գրակ կա, կեբապ կա, ինչ կնամ ինչ կա, սիրելի գույրեր եք պարդեր, ասոն պոլոր նար, ասոն պոլոր նար սիրելներ, կադարկ պաներ են, որովդև Աստված հերուն է մեկը դժոխ կերտա, կաղոտեմ, որ ամենքը սիրելներ հավ տերտա, որովդև դժոխքը Աստուծո ներգայութենեն հերու վայրմն է, զրգվիլ է Աստուծո ներգայութենեն, իսկ այն որ Աստուծ մեկը զրգվի, վայ է գերեիրը։ Եվ ահա ասիկ նայեցեք, այս հրեաները, մեր հայրերը չուզեցին Մովսեսի հնազատիլ, ոչ թե Մովսեսի չուզեցին հնազատիլ, այլ Մովսեսի մեջ են, որու չուզեցին հնազատիլ, Աստուծո։ Եվ որքան դժվար է այս վիճակը սիրելներ, ինչ կայն խեղճ բիդելար անոնց վախճալը, անոն փոխանակ զղճալու սիրելիներ եւ ետարնալու, այլ նայեցեք ինչ կսե, ամդեսեցին զինք, մեկոմ նետեցին, գիշեք նույնիսկ որ օր ուզեցին Մոսեսի կարգոցելը սպանել, այդ հրեա ժողովուրդը, որ Մոսես ասացեց իրենց ուզեցին կարգոցել, ինչպես որ Հիսուսի ուզեցին կարգոցել, քանի անգամներ, եւ սկսան Եգիպտոսը փնտրել, մեղքը փնտրել, եղբայր եւ քույր սրդիդ մեջ երբեք մեղքը մի փնտրել, ճիշտ գիտեք որ ու նման, խովդի գնոջ նման, եւ որ Աստված Սոդոմ Գոմորը մի դայրեր, ինչ ասավ իրենց, ասավ եթե մի նայիք, եւ խով դներ, գիններ, երկու աղջիկներ դեն, 4 հոգի, փախած ադենին, հանգարց, Աստված եւ որ գրագովը սկսավ այրել, ով եթե դարձավ խովդի գինը, որովհետեւ սիրտը ուր կապված էր, մեղքերուն կապված էր, 40 եւ 41 համարները, Ահարոնին ասին,
Մեզի աստված ներշին է, որպեսի մեզ առաջնորդեն, որովհետև չենք գիտեր թե ինչ եղավ այդ Մովսեսը, որ մեզ Եգիպտոս են անեց։ Նույն այդ օրերուն հորտի գերբարանքով գուրկը շինեցին, անոր զոհ մատուցանեցին եւ իրենց ցերկով շինված այդ գուրկով ուրախանային։ Ուրեմն Մովսեսը ներ Սինայի բարձրացավ Աստուծո կողմ օրենք առնելու։ Աստված իրեն իր ցերկով օրենքը կրեց։ 40 օր դեպեց, որ Մովսես Սինայերեն վարիչն է։ Մինչդեռ այդ վարը կդվող մարդիկ հրյաները Ահարոնին Մովսեսին եղբոր ինչ ասին։ Եղբայր, այս մարդը գնաց հետ չեկավ։ Եկեր, եկուր մեզի գուրկ մշին է ասին, չաստված մշին է, անոր պաշտեն։ Գարձեք դա այսինքն, այդ գովը Մովսեսին դեղը գլեցնեն։ Ճիշտ ինչպես որ հլումները, բայդերը, գարձեք է խաչին դեղը գլեցնեն։ Մերած գուրկերը։ Եվ ասին, մեզի աստված մդուր։ Եվ ինչ ըլին, ոսկիները ավակեցին և ծուլեցին հորտմը, ոսկի հորտմը։ Եվ սկսան այդ հորտին դիմաց բաշտամունքներ, զոհեր մորթեր։ Որքան աստված սիրելներ սիրտը գցավի, եւ որ աստուծո դրվելիք բաշտամունքը գուրկերում դան։ Այսօր մեր զավակները, այսօր երդասարդները, այսօր ընդհանրապես աշխարհի մեջ մարդիկը, եթե հարցնես, որ Մայքլ Ջեքսոնը ով է, ամեն մարդ գիտի։ Բայց հարցնես, որ Հիսուսը ով է, մեկ չի գիտի։ Եթե մեկուն ասես, որ բզդիկի Մայքլ, ես ռած եմ դրոցը։ Մայքլ Ջեքսոնին ամբողջ կենսակրությունը պատմե, հատե ինձ պատմե, որ այսինչ թվականին, այսինչ օրը, ինչ ելույթ տվավ եւ ինչ հագուստ ակացել, ինչպես ակացել, որ ալբումում ունի, ալբումին այսինչ տիվեր երկերը որ մեկն է։ Եթե բացես, որ Գաչ կետրով Հիսուսի ծննդյան պատմությունը ասե, չի գիտի։ Ինչու՞, որովհետև ցկած են ճշմարիտ Աստվածը եւ մեր կյանքը գուրքերով լեցուցած են։ Եվ ամենեն ծավալին այն է, որ մամամը գուրախանա, հայսում նայն նայն զավակս ինչ ավոր Մայքլ Ջեքսոնի մասին գիտեր։ Եվ այլը, կամ Մայքլ Ջեքսոնի մասի անումը նվի, ադորանումը զատ մշեմ գիտեր, հատկան որ լսեցինք այս օրը։ Եդո ապար սիրելին է, ասկուշը լանք, որ մեր կյանքի մեջը մարդիկը գուրքի չվերածենք։ Եվ նայցեք, ոչ միայն իրեն գուրկի վերածեցին այս հորտը, ոսկի հորտը։ Մենք ինչա՞ ոսկիներ մեզի համար գուրկի կվերածենք։ Այլ նաև ինչ լինի, զոհմատուցանեցին իրենց ցերկով, այսինքն որքան մարդ անխեր պիտի լա իրենց ցերկով շինված ստեղծված մարդ արարգային դիմաց զոհմատուցանեն։ Եվ հիմա պիտի տեսնենք ինչ զոհեր կմատուցանեին։ Եվ ինչ լինի, գսե, զոհեր մատուցանեցին Եվ իրենց ցերկով շինված այդ գուրկով գուրախանային։ Քեֆ կնեին։ Ուրախ էին։ Ոչ թե գծավեին, այլ գուրախանային։ Եվ նայեցեք ինչ եղավ։ 42-րդ եւ 43-րդ ամառները։ Աստվածալ երես դարձուց իրենց մեր եւ ցկեց, որ երկնային մարմինները բաշտեն։ Այդ է պատճառը, որ Մարգարյական քիրկը գսե, ով իսրայելացներ, Միդիանաբադի մեջ 40 տարի ձեր զոհերն ու նվերները ինձի մատուցանեցիք, Մողոքի վրանը եւ Ռեմփանի աստ աստուծուին պատկերները շինեցիք եւ անոնց երկրպագություն ունիք, այդ իսկ պատճառով ձեզ Փապելոնեն ալ անտին պիտի ակսորեն։ Ամենեն ցավալի բառ այս է սրանը, Աստվածալ երես դարձուց իրենց մե եւ ցկեց։ Երբ որ Աստված գտեսնե մինչև այսօր, մինչև այսօր, երբ որ Աստված գտեսնե սիրելիներ, որ մարդիկ մեղքեր կգործեն, Աստված ամեն անգամ չես կուտա, ամեն անգամ կհարավիրեն։ Բայց երբ որ գտեսնե, որ Աստված այս մարդիկը գամավոր, գիտակցապա, մասնավոր, Աստուծո թեմ երթալու համար մեղքեր կգործեն, եւ չեն դատրի իրենց մեղքի մեջ, այն ասել Աստված ցերկերը գլվա, գծկե իրենց, եւ երբ որ Աստված գծկե, ավելի մեծ մեղքեր կգործեն։ Ինչու՞, որովհետեւ Աստված պաշտպանած իրենց սատանային։ Բայց երբ որ Աստված իր ցերկերը կքաշե, սատանան այլևս իր գործիքները կդարձնի այդ մարդիկը, անորոշ այդ մարդիկը ավելի մեղք կգործեն։ Եվ հետաքրքրական է, Հռոմայցիս առաջին գլուխը շատ հետաքրքրական երբով գիտեք ինչի մասին խոսի։ Միասերականներու, հոմոսեքսուալիզմի մասին խոսի։ Գխոսի այն մարդոց մասին, որ դժբախտաբար այսօր մարդիկ կսկսին իրենք զիրենք ասել, որ մենք այդպես ծնած ենք, մեր անցանքը չէ։
Աստված սիրելներ երբեք իր աշխատանքի մեջ, գործի մեջ, ստեղծագործությանը չի սխալի։ Աստված այդպես մարդը չի ստեղծել եւ վերջը գրագի համար չի բահել։ Այլ մենք գիտենք, որ Աստված ամեն ինչ ստեղծեց բարի։ Եվ նայեցեք այդ մարդոց մասի խոսելով, եւ որ այս մարդիկը միասերականները գիտեն որ իրենց ըրածը սխալի եւ դակավին մասնավոր գործեն, նայեցեք Աստված ինչ կնեն։ Առաջին գլուխ Ռոմայցիս 24-րդ համարը միգարտամ, 26-րդ համարը միգարտամ եւ 28-ին 31 համարները միգարտամ։ Նայեցեք ինչ կսի, առաջին 24-րդ համար։ Այդ պատճառով Աստված թույլ տվավ, որ իրենց սրտի ցանկություններով բղձության անցնվին եւ իրենք իրենց մարմինը անպատվեն։ Աստված թույլ տվավ։ Ասա դուք այդպես կնեք որ մասնավոր կացեք ուզած դիտրեք։ 4-րդ համարը, 28-րդ համար, 26-րդ համար գսե։ Աստված թույլ տվավ, որ անարգ գիրքերու անցնադուրը լան։ Ինչ տեսակ աղդոդություն ուզեք, գործեցեք։ Եվ 28-րդ համարեն շատ վտանգավոր խոսքեր գսե Աստված, առաքյալը Աստծո պեմով գսե։ Այսինքն, քանի որ չուզեցին Աստված ճանչնալ, Աստված ալ թույլ տվավ, որ անոնք իրենց անարգ միտքերուն անցնադուր եղած, ընեն ինչ որ բեկչե ենեն։ Երեսեք սրան Աստված թույլ տվավ, որ մարդիկ անեն, ինչ որ պետք չէ անեն։ Եվ ինչ։ Այսինքն լեցվին ամեն տեսակ անիրավության, որոնգության, անհսկամության, ակահության, չարության, ըլլան նախանցոտ, ըսպանող, հագարագասեր, նենք, չարապարող, համպասող, չարախոս, աստվածադյաց, անամոտ, անպարդավան, ինքնահավան, չարիք հնարող, ձնող կանարգող, ամմիտ, խոստմնաթուժ, անկուտ, անհաշտ եւ անողոր։ Եվ նայեցեք ավելցնե, եւ գիտնալով հանդերց այս մարդիկը, գիտնալով հանդերց Աստուծո դատաստանը, թե այսպիսի բաներ ընողները մահվան արժանի դիեր լան, ոչ միայն իրեն կնեն, այլ նաեւ հավանություն կտան ընողներուն։ Կտեսնեք սիրելներ, որքան ցավալի է։ Եվ դժբախտաբար, անցնող շաբթվա մեջ եթե հետևեցաք նորերուն, նաև ծերնատրվեցավ միասերական եպիսկոպոսը եւ եպիսկոպը եկեղեցու մեջը, բողոքական եկեղեցու մեջը, եւ այս եպիսկոպոսը ինքը միասերական, նաև ինքը ելավ ծերնատրեց երկու հատ միասերական գիներ։ Գտեսնեք սատանան սիրելներ ինչպես կգործեն նույնիսկ ամենե խորունգ ծանը եկեղեցին հարվածելու համար։ Հետևաբար գտեսնեք, որ Աստված երես դարձուց անոնցն է, ցկեց։ Սիրելի քույրեր, ախպարներ, աղոթեցեք, որ Աստված ձեզ մերս չդարձնե, որև Աստուծո բարբարությունը ձեր վրայն հետ էլ է, գործընցնե, վերջացավ։ Ավելի ծանր մեղքերում մեջ կինանք, ավելի ծանր հարվածներում տակ կինանք, ամենքս։ Եվ ատուն համար գսե Աստված այստեղը, որու դուք բաշտեցիք գսե, Ամոս մարգարեի բերնով, որու բաշտեցիք կսե դուք, դուք կացիք ելակ անաբատի մեջը, ուրիշներ բաշտեցիք։ Եվ Ամոս մարգարեի 5-րդ գլխին արդված է այս երկու հատվածները, 25 և 27 համար։ Եվ երկու չաստվածներ անում դա, մողոք, հետաքրքրական, ով է այս մողոքը, կուզեմ բացատրել ձեզին։ Մողոքը սիրելներ, Կանանի հին բնակիչներում բաշտած մեկ չաստվածներ, որում բաշտամունքի մաս կգազմեր, գիտեք ինչ, երեխաները զոհել։ Հետաքրքրական չասված մնե գուրպ մնե սիրելներ, ինչ կնեին երեխաները, գերտային գմորտեին իրենց դիմացը։ Եվ հրեաները լավ այդ աստվածը սկսան բաշտել։ Եվ նույնիսկ ինչ կնեին, չասվածներ կային բղինցե շինված, իրենց ետևը զորավոր գրակ կվարեին, սո բղինց ինչ կլար ապողջությամ, գաս կարմիր կլար տակուտենել։ Եվ ծերկեր այդպես կլար չասվածներուն, գերտային իրենց զավակները այդ չասվածներուն ծերկերում մեջ կտնեին։ Եվ այս մողոք կնշանակի արև, ուրեմն հրյաները բաշտեցին արև Աստվածը։ Երկրորդ մույս Ռեմֆան չաստվածը, որ այստեղ գիշվի սիրելներ, Ռեմֆան կամ Ռեֆան, այսիկա դարձյալ չաստված մներ, հետաք և ինչն է, չար ոգիի մարնավորող Աստվածն է, չար ոգիի սատանայի Աստվածն է, չաստվածն է, այսիկա, Եվ Երևակ Սատուրն, Սատուրն բարն է,
որ նաև ուրիշ անունով ջանցված էր սուրբ գիրքի մեջ, Կիոն կամ Կիուն անունով ջանցված էր, եւ այս չար սատանայի չաստվածի արձանն էր, որ հրեաները սկսան ճաշտել, եւ Ռեմֆան նաև գոչվի աստղ։ Հետևաբար այդ աստ արև եւ աստ մոլորակները սկսան ճաշտել։ Շատ լավ։ Հաջորդ 44 համար արդեն Քալով վկայության խորանին, ուրեմն հիմա չէ որ նայեք, ուրեմն ըսած են Սեփանոսի մասին, Աստուծո մասին գահույեր, բացատրեց ինքը որ ինքը Աստուծո մասին հայոց չեն, տակարակը մեծարող եւ նույն Աստուծուն ճաշտող Աստվածն է, որ անցն է, որ նույն Աստուծուն ճաշտել, Աբրահամի, Հոսեվի եւ Մովսեսի Աստվածն է որ ճաշտել։ Ըսվեցա որ Ստեփանոսը Մովսեսի գահույեր դեսանք որ հացարցակ երբ Մովսեսի չայ ու ընդակարակը ցույց տա Մովսեսի բադիվը եւ ցույց տա թե ինչպես Աստված իրեն ընդրեց որ իր ժողովուրդը բրգեմ երկերեն եւ հիմա իրեն ասվեցավ Ստեփանոսի որ ինքը դաջարը գամբատվե գայե դաջարին եւ հիմա ցույց տա որ ինքը դաջարին հատեւ հայյան չունի ընդակարակը Աստուծո ներկայությունն է դա այդ պատար ինչ չայ եւ նայեցեք ինչ կսեն Քանով վկայության խորանին այս ասեմ վկայության խորան վկայություն սիրելը Մոսեսի դախտակներն էին այդ դաստապանյա պատվիրաններն էին կամ օրենքի երկու դախտակներն էին որոնք դրված էին խորանի մեջ հատուր համար գոչվին վկայության խորան ուր որ գտնվեին այս դախտակները երեք բաներ գտնվեին մեկ սապոր մանանա Ահարոնի ձարգած գավազանը եւ այս դաստապանյա պատվիրանները Tabernacle panelist in որ հрьяները միջև այսօր գպտրեն Քանով վկայության խորանի մեր հայրերը զայն անաբադի մեջ շինեցին այնպես ինչպես Մովսեսի հետ խոսող հրեշտակը պատվիրեց եւ այն օրինակով որ Մովսեսի ցույց տրվեցավ Մովսես որովհետեւ հոգիով հապշտակեցավ եւ Աստված իրեն երկնքի մեջ ցույց տվավ թե ինչպես է վկայության խորանը եւ երկրի վրա նույն ձեւով շինեց բայց Մովսես ինչպես շինեց շարժական շինեց վրան է վրան մնեն ուր որ հրեա ժողովուրդը երթան այնպես հետերնին կդանեին այդ վկայության խորանը եւ ի՞նչն էր վկայության խորանը վկայության խորանը ծիրոջ ներկայություն էր իր ժողովրդին մեջ ի՞նչ ես գուզե Ստեփանոս ասել գուզե որ դուք որ գսեք որ Աստված միայն Երուսաղեմի դաջարի մեջ կգտնվի մեկ վայրի մեջ ոչ նայեք ավասիկ վկայության խորանի մեջն է այսինքն ուր որ շարժեցա որ երկիրը գացին որտեղ գացին ո՞ն է Աստված եւ երբ որ Մոսես Սինալերեն հերացա Աստված նրանքից որ այդ վկայության խորանը շինի 45-րդ համար մեր հայրերը իրենց սկարկին զայնը ստացան իրենց հայրերը եւ Հեսուի օրով իրենց հետ բերին այս երկիրը որ գրավեցին այն ասկերեն որոնք Աստուծո օգնությամբ դուրս կշվեցան մեր հայրերուն արչեն այսպես վկայության խորանը հասավ մինչև Դավիթի օրերը ուրեմն սիրելեր 40 տարի հрьяները երբ որ թափարեցան անաբադի մեջ 40 տարի այդ վկայության խորան իրենց հետ կնաց դարին եւ երբ որ հաջորդը Մոսեսի հաջորդը Հեսուն ինքը ստացնեց առաջնորդություն իր ժողովրդին որտեղ Մոսես մահացավ վկայության խորանն ալ իրենց հետ քանան դարին եւ հասավ մինչեւ Դավիթ մարգարեի ժամանակը հետաքրքրական է ով առաջնորդեց Մովսեսին վեր ժողովուրդը Հեսուն հունարենով Հեսու գիտեք ինչ նշանակ է Հիսուս ահա սիքսինը Հեսուն Աստուծո խորանը գարաչնորդի Հիսուս ինքը խորանն է Հիսուս ինքը Աստուծո ներկայությունն է եւ ով որ Հիսուս ունի իր կյանքի մեջը անիկա ունի Աստուծո ներկայությունը իր կյանքի մեջը 46 եւ 47 այլ աշալը սեմերոջուն գսե որ Աստուծո օգնությամբ դուրս կշվեցան հետամոստերը իրեն չէ որ միան պատրաստվեցան Աստված ինքն էր որ իրենց հետ պայքարեցավ եւ դուրս քշեց սիրելի քույրեր եղբայրներ ասկա ցույց տա որ մենք մեր յանքի մեջ եւ որ չարին թե մի պայքարին մեղքին թե մի պայքարին մենք առանցին չեն կրնարկապնեն Հիսուս Հովանու ավետարանի 15-րդ գլխու մեջ 5-րդ համար գսե դուք առանց ինձի փամը չեք կրնարկել մենք չենք կրնար պայքարին առանց ծիրոջ ավասիկ այստեղ նույնիսկ ամբողջ ժողովուրդը գվստայի Աստծո եւ Աստված իրենց ճամփան գարաչնորդ է հաջորդ 46-47 համարները Դավիթ Աստծո հաջությունը շահեցավ եւ ուզեց հարմար վայր մգտնել Հակոբի Աստծուն դու մգտնել
Եսոմոն այս դաճարը շինեց աստուծո համար։ Շատ լավ։ Դավիթը սիրելներ, գիտեք որ երբ որ թակավոր եղավ, Դավիթի օրով այլևս Իսրայելը ամբողջական էր, այլևս դժնամի չկար, ամենք դուրս կշված էին։ Դավիթ սկսավ մտածել, որ դերս դուն չունի, ես դուն ունիմ։ Ադրաման 132-րդ Սամոսի մեջ Դավիթ գսե, ես գուխտեմ, որ մինչ իմ դունս պիտի չմնա, մինչև որ դիրոջս դունս շինեմ։ Դավիթը ամբողջ սրտով գուզեր դուն շինել։ Աստուծո դունը, դաջար շինել այսինքն։ Հետաքրքրական է, չէ՞։ Սիրելի քույրեր, եղբայրներ, դուք առաջին բանը, որ հարստանաք, ինչ կնենք, դաջար շինեցեք, աստուծո դունը շինեցեք։ Եվ որ աստուծո դունը կշինես, աստվածակու դունը կշինես։ Ուրեմն, Դավիթ ուզեց աստուծո դունը շինել, բայց Նաթան մարգարեն աստուծո գոմի հայտություն տվավ եւ Դավիթին ասավ. Դավիթ, քու պապակը դեսա, բայց դու ինչ որ պիտի շինես տաճարը, այլ քու զավակդ Սողոմոնը պիտի շինե։ Եվ իսկապես Դավիթ մահացավ, չգրծավ աստուծո դունը շինել, Սողոմոնը ինքն էր, որ հսկա տաճար շինեց։ Եվ ասիկա օրդություն է սիրելներ, գիտեք ինչու։ Գնշանակեմ, որ երբ որ դու բարի փապակ ունենաս եւ չկարնաս կատարել, Աստված գործն է, որ զավակդ կատարի այդ բարի փապակդ։ Ասիկա մեծ օրդություն է Աստծո գոմե դրված։ Եվ իսկապես սիրելներ, Դավիթ մարգարեն, երբ որ այս փապակ ունեցավ, մենք լավ գիտենք, որ Դավիթ մարգարեի մտքի մեջ տակավին ուրիշ մեծ պապակար, որ ինչ, Հավիդյան աստուծո դունը պիտի ելար, ով, Հիսուս Քրիստոսը, Հիսուս Քրիստոսը ինքը Հավիդյան աստվածը մարդոց մեջ պիտի բնակեր, հիշեցեք, երբ որ Ղուկասու ավետարանի առաջին գլխու մեջ, երբ որ Գաբրիել հրեշտակապետը Մարիամ աստվածածին երևցավ, ինչ ասավ իրեն, հետևյալը ասավ, այո, ասավ զավակ պիտի ունենաս եւ անիկա բարձրույն որդի պիտի կոչվի, եւ ասավ, Անիկա մեծ պիտի ելա եւ Փարսիալի որդին պիտի կոչվի։ Դեր Աստված ամոր պիտի տա իր հորը Դավիթի քահը։ Դավիթը Հիսուսի հայրն է։ Դավիթը Հիսուսին 7 տարի առաջ ապրած է։ Քանի 100 տարի առաջ ապրած է։ Բայց որովհետեւ Դավիթին խոստացված էր, որ քու զավակը պիտի ելա։ Եվ ադրաման գսե, Աստված ամոր պիտի տա իր հորը Դավիթի քահը եւ Անիկա Հագոբի սերունդներու վրա Հավիդյանս պիտի տակավորի։ Անոր թակավորությունը անվախճան միտելա։ Հիսուսի թակավորությունը անվախճան միտելա։ Եթե այս խոսքը Սողոմոնի վերաբերեր, Սողոմոն շատոնց փոշի դարձած էր։ Չկա։ Բայց այս թակավորությունը սիրելներ Հիսուսի թակավորության մասին է, որ գխոսվի։ Եվ ով որ դիրոջ կմիանա, եւ եսացված նամակը գսե, երկրորդ գլուխ 20-րդ համար, 20-22 համար, ով որ Հիսուսի վրա միացած գնա, անիկա դառնա գենթանի դաճար։ 48-ին 50 համարներ։ Սակայն Փարսիան Աստված ցերակորձ դաճարներու մեջ չէ որ գբրագի, ինչ որ մարգարենալ գսե։ Երգինքն է իմաթորս, իսկ երգիրը ոդկերուս պատվանդանը։ Ինչպիսի դուն պիտի շինեք ինձ համար գսե դերը։ Գամ ուր պիտի ելա իմ հանգստավայրս։ Չէ՞ որ այս բոլորը իմ ստեղծածներս են։ 66-րդ գլուխն է Եսայի մարգարեին, 1 եւ 2 համարներ։ Աստված գսե սիրելներ, ուրեմն առաքյալ Եսայի մարգարեին Պերնով Աստված գսե, ես ցերակորձ, ցերկով շինված դաջարներում չեմ բնակի։ Հրեաները կգարձեին, որ Աստված միայն Երուսաղեմի դաջարի մեջն է։ Ոչ։ Որովհետև սիրելներ, Աստված միայն շենքերու, բադերու, քարերու մեջ չի բնակիր։ Աստված հավատ ունեցող մարդոց մեջ կբնակի։ Գրնալա, որ շատ քեղեցիկ եկեղեցիներ այցելեն։ Գրնալա, որ հսկա եկեղեցիները լան։ Բայց եթե այդ եկեղեցին մեջ սիրելներ Աստուծո հոգին կբաքսի, այդ եկեղեցին ոչ մեկ արժեք ունի։ Եկեղեցին, եկեղեցի դարձնողը հավատացյալներու հավատքն է, գրագոտ հավատքը։ Որովհետև եթե մենք հավատք չունենք, քար ու դախտակ, բադ, ադոն բացարձակ երբով սիրելներ, աստուծո ներկայությունը չներ, հապա եթե այդպես լար, ինչ պիտեսեինք մեր 1001 եկեղեցիները, որ Անիի քաղաքի մեջը գործանեցան։
Աստված գտնակի մարդոց սրտերու մեջ։ Քու սիրդդ Աստուծո դաճար գտնա։ Աղրաման Աստված գսե ես ցերակորց դաճարներում է չեմ բնակի։ Եվ հետաքրքրական է սիրելներ, որ Սողոմոնը ինքը, որ հսկա դաճար շինեց, նույն խոսքը գսե, հազիվ դաճարը գվերչացնե գսե, դեր Աստված, արդյոք իրավ է որ դուն, որ երկինքը եւ երկիրը քեզի չեն փավեր, պիտի գաս այս դաճարի մեջ բնակես։ Սիրելի քույրեր եղբայրներ, ասի ինչ ցույց կտա։ Ցույց կտա, որ Աստված անցյալին դաճարի մեջ եկավ, բնակեցավ, իր փառքը ցույց տվավ, այն մինչև այն ադեմ, երբ որ ժողովուրդը հավատարիմ էր Աստծո։ Բայց այն ադեմ, որ իր հավատարմությունը գործընծուց Աստծո, Աստված հերացավ, ինչպես որ Պողոս Արաքյալը գսե, Սուրբ Հոգին ձեր մեջ մի դրդմեցնեք։ Ինչպես որ գսե, Սուրբ Հոգին մի նեղացնեք։ Գծկե եւ գերանաք եզմե։ Այնպես էլ քույրեր եղբայրներ, երբ որ նեղացուցին հրյաները Աստված, այլ խոսքով Աստուծո ջամփու մեջ են չկալեցին, հերացավ Աստված իրենց կյանքի մեջ։ Եվ դարձյալ Հիսուսով ալ Աստված նորեն դաճար եկավ։ Հիշեցեք, Հիսուս ամբողջ դաճարը մաքրեց եւ ասավ, իմ դունս աղոտքի դունի պետք է վերածվի, մինչդեռ դուք ավազակներով որ չի վերածած։ Սիրելի քույրեր եղբայրներ, քո դունը ինչի վերածած ես, քո սիրդը ինչի վերածած ես, եթե միայն աշխարհիկ մտածողություններով, եթե միայն վաճառականությամբ, պիտի քանդվի, դերը իր ներկայությունը պիտի չբահի այնտեղ։ Եվ 51-րդ համար, հիմա սիրելներ, Ստեփանոսը շատ բաներ ունի ասելի, չափազանց շատ բաներ, բայց արդեն իրեն չեն ցկել, բայց հիմա գասնի գլխավոր նպատակին, ինչու՞ համար այս բոլոր պատմությունը ավին գտակարանին։ Հետևյալ խոսքը ասելու համար հրյաներուն, նայեցեք ինչ կսել, 51-րդ համար, ինչքան համար եք, սերտ գլուխ ունիք, որ փնավ չեք զղջակ, եւ Աստուծո գանչը չեք լսել, եւ այսպես միշտ Սուրբ Հոգին կհակարակիք, ինչպես ձեր հայրերը գնային անցյալ։ Ինչ համար եք գսել Ստեփանոսը։ Երևակայեցեք սիրելներ, բռնած են այս մարդուն, Ստեփանոս կոչեցյալ մարդուն, սարգավակին, դարել են ադյան։ Ստեփանոսը գիտեր, որ այս մարդիկը անկուտ են, Հիսուսը խաչեցին, մարգարաները սպառնած են, առաքյալները ձեզ կերած են այս մարդոց մեջ, եւ գիտե որ եթե ինքը համարձակոսի զինքան մի դսման է, բայց մեզի մեզ նկար չէ, Աստուծո հոգին ունի մեջը, հոգինից սիրեմ, գիտեք ես ասանք բաներ չէ ու զերսել, չսե, ինքը որ մեղադրյալ է, ինքը որ թադաբարդված է, իստիմացիները որ թադաբորն են, գարձեք թե աթորները կփոխվին, այս անգամ ինքն է դադավորը, եւ դիմացիներն են մեղավորները, եւ իրենց կսե, հոստայեցեք, դուք զիս կմեղադրեք որպես հայոյողներ, Աստուծո Մոսեսին, Աստուծո դաճարին, ես այս բոլորը ցեզի բացադրեցի, որպեսի ցույց տամ, որ դուք եք հայոյողները, եւ դուք համար եք, բնդակլուխ եք, որովհետեւ ոչ կզղճակ, եւ ոչ ալ Աստուծո գանչը գլսեք։ Չեք սղճարձեր այդ բոլոր ալցերով փոխանակ անդրադառնալու, որ իսկապես այդ բոլոր բաները, որ ասվեցան, իրապես որ Հիսուս Քրիստոսի մասին է։ Ուրեմն զղճանք մեր ալցերու մասին, գուրցկենից ծեցեն, բարիսեցին մեզ սենք, դեր, մեղավոր եմ ես, մաքսավորի մեզ ներողություն, մինչեր բարիսեցին մեզ հմարդ էին, և ամոր համար գսե, թուք չեք զղճար, և Աստուծո գանչը չեք լսել։ Ինչ է Աստուծո գանչը? Աստուծո գանչը այն է, որ հավատացեք իմ որդիս, հավատացեք իմ որդիս, անոր խոսքերը լսեցեք ու կործադրեցեք, բայց անոնք սիրելներ բացարձակ երբով չեն զղջար եւ չեն լսել, իրենց ականջները զորավոր փակած են, ինչպես Եսայի մարգարեին բերելով Աստված գսե, այս ժողովուրդը միայն շրտունքներով ինձ կբաշտե, բայց իրենց սիրտերը ինձ մեհերու են, անոնք իրենց աղաչները փակած են, իրենց աչքերը փակած են, որպեսզի չտեսնեն, չլսեն, եւ դարձի չկան ու չբրկվին։ Եվ ճիշտ նույն ձեւով սիրելներ, ահա ասի կսե,
թուք ծեր հայրերուն գնմանի։ Ինչպես որ ծեր հայրերը բնտակնուխ էին համարին, թուք այլ ճիշտ նույնն է, համը չէ փոխված։ Եվ այդպես ընելով սակայն գսե, թուք ինչ հրած կլակ։ Սուրբ հոգին հագարագած կլակ։ Որդե Սուրբ հոգին ինքն է որ գարաչնորդի և դուք Սուրբ հոգին արգել կլակ։ Չեք ծգել, որ ճշմարտություն այդնվի, ինչպես որ Հիսուս Մատթեոսի Ավետարանի 23-րդ գլխում, 23-րդ համարի մեջ ասավ. Գույր առաջնորդներ, վայ ձեզի գերձավորներ, որովհետև ասավ դուք Սամիտին, Չամանին, ինչապե՞ն կհաշվեք, մինչդեռ կծգեք Աստուծո արդարությունը, զողողությունը, հնազատությունը։ Քույրեր, եղբայրներ, Սուրբ հոգի դեմ հայհոյանք էր ներծրածը։ Դու այսօր Աստծո գանչը կլսես, դու այսօր համառություն գնես, թե ոչ սիրդդ կխոնարհեցնես Տիրոջ դիմաց։ Դու այսօր որո՞ւք է դեպիս այն հայրերուն, որոնք սխալներ գործեցին, թե ոչ անոնց, որոնք սրբակրեցին և նոր կյանք ունեցան։ Եվ 52-րդ համարը, սիրելներ, նախքան անցնելս 52-ում, իրենք իրենց սիրտերը չէին տրպատած, չէին գդրած մեղքերը։ Եվ Սուրբ Գիրքի մեջ կգարտանք, սիրելներ, որ միայն Հիսուսի հավատալով է, որ մարդ իր սիրտը կտրպատե մեղքեն։ Գողոսացիս 2-րդ գլուխ 11-րդ համարը։ 52-րդ համարը գսեն. Եղավ մարգարեմը, որ ձեր հայրերը չհալածեցին, անոնք սպանեցին բոլոր այն մարգարեները, որոնք գանուխեն պատմեցին արդարին գալուն մասին, այն արդարին, որ դուք ձեր ձեռքով մահվան դատապարտեցիք և սպանեցիք։ Այստեղ գսեն, մարգարեները իրենք իրենց մեջ չխոսեցան, գսեն Ստեփանոսը, այլ խոսեցան Սուրբ Հոգի հետ։ Հետևաբար դուք հալածելով մարգարեները իրականության մեջ հալածած կլակ, հալածած եղաք որու՝ Սուրբ Հոգին։ Անոր համար գսեն, դուք Սուրբ Հոգին կհագարակին։ Հալածեցիք մարգարեները, չարչարեցիք անոնց, և ոչ միայն հալածեցիք, ինչպես Հիսուս ար գսեն Մատթեոսի Ավետարանի 23-րդ գլխու մեջ, որ հալածեցիք դուք, բայց ոչ միայն հալածեցիք, այլ նաև սպանեցիք։ Եվ ինչպես սպանեցին, գիտեք սիրելներ, տեսակ տեսակ սպանություններով, քարգոցելով, սղոցելով, այրելով, ամեն տեսակ։ Եվ այդ մասին Եբրայեցոց 11-րդ գլուխը մեզի կխոսի, և ուզեմ այստեղ գարտալ ձեզի, թե ինչպես սպաննվեցան անոնք։ Գսե Եբրայեցիս 11-րդ գլուխ 35-38-ը. Շատեր դանչանքի տակ մեռան, մերժելով ազատությունը, որպեսի լավագույն կյանքի մահանություն արդեն։ Ուրիշներ նախադիկներու և ձեզերու ենթարկվեցան, շղթաներու և պանդերու համարին, քարգոցվեցան, սղոցվեցան, փորձության մատնվեցան, սուրովը սպանվեցան, ոչխարի կամ այծի մորտով ծածկված շրջեցան, զրգանք, հալածանք ու չարչարանք կրելով, թափարական ապրելով, անապատներու մեջ, կամ լեռներու վրա, քարայրներու կամ խորոչներու մեջ, արտարև աշխարը արժանի չեր այդ մարդոց։ Աշխարը արժանի չեր սիրելներ այդ խեջ մարգարեներուն, որոնք եկան Աստծո խոսքը քարոզեցին, բայց հալածվեցան։ Ինչպես որ մեկում համար գսես, որ այս մարդը արժանի չեր ասով։ Իրապես այս մարդիկը արժանի չեն սիրելներ։ Եվ գիտենք մենք, որ Հիսուս ինքն է լսավ այս հրյաներուն, չար հրյաներուն, այսինքն ղեկավարներուն, և պատմեց չար մշակներու արագը, թե ինչպես իրենք մեկ առ մեկ Աստուծո պատգամաբերները սպանեցին և նույնիսկ սպանեցին Աստուծո որդին։ Երբ հրյաները, այստեղ գսե Ստեփանոս առաքյալ, հրյաները ոչ միայն մարգարեները հալածեցին ու սպանեցին, այլ նաև որոնք գանուխ են գսե արդարի մասին խոսեցան։ Ո՞վ է արդարը։ Հիսուս Քրիստոսը։ Ամեն մարգարեները Հիսուս Քրիստոսի մասին խոսեցան։ Ուրեմն ոչ միայն մարգարեները սպանեցին, այլ գսե դուք ձեր ձեռքով մահվան դատապարտեցիք և սպանեցիք արդարը։ Ոչ միայն մարգարեները, այլ նաև Աստուծո որդին սպանեցիք, ինչպես Պետրոս առաքյալն ասաց ձեր աստղի առաջ նույն այս ադյանին։ Գիտենք մենք Հիսուս ինչպես մահվան դատապարտվեցավ, հրյաները գաշարեցին հուտան և հուտան մատնեց իր դերը, և վերջը Պիլատոսին բարդատրեցին, անգույն բերին, ինչ ասին իրեն։ Եթե դու այս մարդը չխաչես, ուրեմն գայսնի բարեկամ չես։ Եվ այլևս Պիլատոսը
սկիզբը գուզեր Հիսուս ազատ արձակել, բայց այլևս ճարահատ, ինչ իրավ, սերկերը լված։ Եվ ինչը սին սիրելիներ հրյաները, Մատթեոսի ավետարանը, եթե գարտան 27-րդ գլուխ, շատ զորավոր դողմը գա այդտեղը սիրելիներ, եւ որ Բիղադոսը ցերկերը լված, դարձան ինչը սին հրյաները, անոր արյունը, Հիսուսի արյունը, թող մեր եւ մեր զավակներու վրա լա։ Եվ ադոր համար Հիսուսի արյունը մինչև հիմա իրենց վրա է։ Թող մեր եւ մեր զավակներու վրա լա արյունս։ Որովհետեւ իրենք մահվան կատարեցին, ինչպես Պետրոս Առաքյալը գսե, կործկարակելոց երրորդ գլխու մեջ։ Այն որ ցեզի կյանք գուդար, այն որ ցեզի կյանքի առաջնորդը սպանեցի։ Եվ դարձյալ 5-րդ գլխու մեջ կործկարակելոցի Պետրոս Առաքյալը այս նույն ադյանի դիմաց կեցած հետևյալը գսել իրենց. Մեր հայրերուն Աստվածը հարուցանեց Հիսուսը, որ թուքը սպանեցի խաչապայտեն կապերով. Աստված իր աչով զայն բարձրացուց, որպեսզի մեր առաջնորդն ու բրգիչը լա եւ Իսրայելին աբաշխարության արիթ եւ մեղքերու թողություն դա։ Աստված ծագավի նայեցեք հրավեր գտա որպեսի աբաշխարեն եւ դարձիկա։ Ինչու՞։ Որեւ հրյաները երբեք պիտի չի բարգվին, եթե Հիսուսը չընդունին։ Եվ ո՞վ է մեկը։ Նայեցեք ինչ կսե Պետրոս Առաքյալը 4-րդ գլուխ 12-րդ համարի մեջ կործկարակելոցի այս խոսքը շատ կարևոր խոսք մնե։ Գսե Առաքյալը. Միայն Հիսուսով գրնակ բրգվին։ Աշխարի մեջ միակն է անիկա, որ Աստված մարդոց տվավ, որպեսի անոր անունով գարենանք բրգվին։ Քրիստոսի ծնունդը միտոնեն, այսինքն մեր բրգությունը։ Եվ վերջին համարը սիրելներ, գբարձենակ, որ հրեշտակներու ցերկով ստացա գորենքը, եւ սակայն բնավ չկատարեցիք զայն։ Ռապիական հավատության համաձայն օրենքը հրեշտակներու ցերկով դրվեցավ, որովհետեւ եւ որ Սինայի լեռան վրա էր Մովսես մարգարեն սիրելներ, Աստված եւ որ օրենքը գտա, Աստված մի շրջապատված կլա ինչերով, հրեշտակներով։ Ուրեմն այստեղ ինչ ես ուզել։ Հրյաները կգարձեին, որ իրենք արդար էին, ինչու՞, որովհետեւ իրենք երկիք են, օրենքը ստացած էին։ Եթե բան իրենք արտարացած էին, պիտի բրգվեին։ Եվ հրյաները նայեցեք ինչ մտածում ունեին, գիտեք։ Իրենք այնքան սնոբ էին, այնքան եսասեր էին, այնքան ասկայնամոր էին, որ գսեին, միայն հրյա պիտի բրգվի։ Իսկ եթե հարցվեր, որ հապա մի ժողովուրդները ինչու համար ստեղծված են, իրենք գսեին, նույն ժողովուրդները ստեղծված են, որպեսի քարյուղի դեղ, ֆյուլի դեղ ծառայեն դժոխքի մեջ այրվելու։ Այդքան գսեին։ Ադրամար այստեղ Ստեփանոս սկսե, դու կհպարտանաք, որ երկինքեն ստացակ օրենքը, չէ՞, արդար կգարձեք դուք ցես, բայց իրականության մեջ դուք արդար չեք, ինչու՞, նայեցեք ինչ կսե ոյդե վերջին օրը, ոյդե դուք օրենքը ստացակ, սակայն բնավ չկատարեցիք զայն, օրենքը չկատարել, գնշանակե, չհնազանդիլ Աստուծո, ոյդե ով է օրենքը տվողը, Աստված, հետո բար չհնազանդիլ Աստուծո, գնշանակե օրենքը չկատարել։ Ինչ ասել ուզեն այո այսօր մեզի, չի բավեր քույրեր եղբայրներ Սուրբ Գիրքը ձայրե ձայր կոծքի տնալ, անգիրքի տնալ, չի բավեր միայն ասել, որ այսինչ գլխու մեջ, այսինչ դողի մեջ այսպես կսվի, այդ ինչ տեղ այդպես կսվի, ասում բոլորն ալ սիրներ ավելորդ բաներ են, ավելորդ են, եթե Սուրբ Գիրքը մենք կյանքի չվերացենք, որովհետև ավելի լավ է, որ մենք Սուրբ Գիրքը երբեք կիցած չլայինք, քան թե գիտնանք եւ չգատարենք։ Ավելի մեծ միտնա մեր դատաստանը։ Ադրամար սիրելի քույրեր եղբայրներ, մեկում միսեր, որ քանի անգամ Սուրբ Գիրքը կարդացած ես, մեկում կյանքովը ցույց տուր, թե ինչպես Սուրբ Գիրքը կապրիս։ Ամեն։ Ձեզի դխում